Զոբի արդյունավետ բուժումներ տան պայմաններում։ Վահանագեղձի մեծացումը, որը հայտնի է որպես խպիպ, զոբ անվան վամբ, հաճախ հանդիպում է միջին տարիքի կանանց մոտ։ Այն արտահայտվում է հորմոնալ խանգարումներով, վահանագեղձի տարածքի այտուցվածությամբ, սրտի բաբախման արագացմամբ, ջուրագրգռությամբ, տրամադրության տատանմամբ։ Այս հիվանդության առաջացման պատճառ հաճախ դառնում է օրգանիզմում յոդի քանակության պակասը, որը հանգեցնում է տարբեր հորմոնալ խանգարումների։ Հնագույն ժամանակներից զոբի բուժման համար հայտնի են շատ արդյունավետ ժողովրդական միջոցներ և բաղադրատոմսեր, որոնք հիմնականում ներառում են տարբեր բուժական բույսերի և խոտաբույսերի օգտագործումը։ Վահանագեղձի բուժման ամենահին ու արդյունավետ ժողովրդական միջոցներից մեկը հանդիսանում է կաղմուխ խոտաբույսի օգտագործումը։ Անհրաժեշտ է 0.5 լիտրանոց տարանք կիսով չափ լցնել կղմուխի ծաղիկներով, մինչև բանկայի ծայրը ջուր ավելացնել, լավ փակել և թողնել թերմվի 14 օր, այնուհետև թուրմը քամել և օգտագործում կոկորտի ողողումների համար, օրվա ընթացքում քնելուց առաջ մեկ ողողումը բավական է։ Այս միջոցի շնորհիվ կարելի է հնարավորինս նվազեցնել զոբի չափերը, իսկ երբեմն լիովին ազատվել դրանից։ Այս հիվանդության դեմ պայքարելու ևս մեկ արդյունավետ ժողովրդական միջոց է հանդիսանում կտավատի յուղը։ Այն կարելի է ընդունել ուտելուց կես ժամ առաջ, օրեկան 3 անգամ 1 ճաշի գթալի չափով։ Բացի այդ, զոբի բուժումը ժողովրդական միջոցներով իր մեջ ներառում է թուրմերի և դեղաբույսերի եփուկների օգտագործում, որոնք ի վիճակի են կարգավորել վահանագեղձի գործառույթները։ Օրինակ, կարելի է պատրաստել թուրմ սպիտակ մատուտակից, ինչպես նաև առյուծագիից կամ հունական ընկույզի կեղևներից։ Վերջինիս հարկավոր է ընդունել մի քանի կաթիլ օրեկան 2-ից 3 անգամ։ Այս հիվանդությունից ազատվելու հիանալի միջոց է համարվում հյութային թերապիան։ Օրինակ, քնուց օգտագործվում էր կարտոֆիլի հյութը։ Հարկավոր է օրեկան 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ խմել 50 գրամ հյութ, մեկ այլ հիանալի միջոց է համարվում կարտոֆիլի հյութի հետ այլ հյութերի համատեղման բաղադրատոմսերը։ Համաձայն հնագույն բաղադրատոմսերի ամենալավ համադրությունը համարվում է բազուկի, վարունգի և կարտոֆիլի կամ էլ գազարի, կարտոֆիլի և նեխուրի հյութերի խառնուրդը։ Ինչ վերաբերվում է դիետաներին, ապա վահանագեղձի հետ կապված խնդիրներից ազատվելու համար ցանկալի է կանոնավոր օգտագործել լամինարիա, գորշ, ջրիմուռներ։ Վահանագեղձի գործունեության կարգավորման հիանալի միջոց է համարվում ալոճենու ծաղիկներից պատրաստված թուրմը։ Մեկ ճաշի գթալ ալոճենու ծաղիկները եփել 200 մլ եռման ջրում և ընդունել օրեկան 3 անգամ 1 ճաշի գթալի չափով։ Եվ ի վերջո ևս մեկ բնական միջոց է համարվում բալենու կեղևներով պատրաստված թուրմը։ Չորացրած ծառի կեղևների վրա լցնել 1 լիտր օղի, թողնել թրմվի 3 շաբաթ և օրեկան 3 անգամ ընդունել 1 ճաշի գթալ այդ թրմողից։ Զոբի բուժումը ժողովրդական միջոցներով կարող է բավական արդյունավետ լինել, սակայն անցանկալի արդյունքներից և օրգանիզմի անակնկալ արձագանքներից խուսափելու համար մինչ բուժումը խորհրդակցեք մասնագետների հետ։ Խպիպով հիվաններին խորհուրդ է տրվում առյուծագի թարմ հյութի 40 կաթիլը խառնել 1 ճաշի գթալ ջրին և խմել օրը 3 անգամ։ Կարելի օգտագործել նաև առյուծագիի ոգեթուրմը։ Խառնուրդը պատրաստվում է 2 բաժին առյուծագի և 3 բաժին օղի համադրությամբ։ Պատրաստի ոգեթուրմ կարելի է գնել դեղատներից, խմել օրը 20-ից 30 կաթիլ։ Խպիպի դեպքում արդյունավետ միջոց է նաև բալի տերևների թուրմը։ Թուրմի պատրաստման համար անհրաժեշտ է 5-ից 6 հատ թարմ կամ չորացրած տերևների վրա լցնել 1 բաժակ եռման ջուր, թրմել 30-ից 40 րոպե և խմել օրեկան 1 բաժակ։ Որոշ խնդիրներ առաջանում են յոդի պակասից։ Եթե հետազոտություններից հետո դա հաստատվի, ապա բժիշկը խորհուրդ է տալիս սկսել օգտագործել յոդ պարունակող հավելումներ և օգտագործել ավելի շատ ապրանքներ, որոնք պարունակում են այդ տարը։ Ապրանքների շարքում, որոնք գտնվում են մեծ թվով, պարունակում է յոդ, արտանետում, կաթ, ցորեն, ձու, սպանախ և կանաչի, ծովատարեղ և քաղցրահամձուկ, խոզի և տավարի միս։ Հատուկ դիետա.
Կոտորակային սննդի ընդունում, նվազեցնել աղի ընդունումը, օրեկան խմել առնվազն 1.5 լիտր ջուր։ Սննդի քանակը սովորաբար տատանվում է 4-ից 6-ի սահմաններում, ավելի փոքր փչափաբաժիններով։ Կոտորակի սնուցման շնորհիվ հնարավոր է բարելավել մարսողությունը, ինչը շատ հաճախ խանգարվում է վահանաձև գեղձի հիվանդությունների ժամանակ։ Հետազոտությունից հետո ձեր բժիշկը կորոշի, թե արդյոք անհրաժեշտ է ավելացնել յոդի ընդունումը։ Եթե պաթոլոգիան կապված չէ յոդի անբավարարության հետ, ապա անհրաժեշտ չէ ավելացնել դրա քանակությունը ամենօրյա սննդակարգում։ Բժշկի կողմից տրված բոլոր առաջարկությունները պետք է պահպանվեն, եթե գեղձի աշխատանքում շեղումները կապված են ոչ ճիշտ ապրելակերպի հետ, ապա հնարավոր կլինի լիարժեք բուժման հասնել սննդակարգը կարգավորելու և վատ սովորություններից հրաժարվելու միջոցով։ Եթե վահանաձև գեղձի խանգարումները առաջացել են ստրեսի պատճառով, ապա կիրառվում են բուժման ոչ դեղորայքային մեթոդներ։ Օգտագործվում են բնական հանգստացնող միջոցներ և բոլոր վատ սովորությունները թողնում են։ Եթե ժամանակին ազատվեք գեղձի հիպերֆունկցիայից, ապա հնարավոր կլինի խուսափել հանգույցների առաջացումից և այլ պաթոլոգիաներից։ Պարտադիր է խուսափել ֆիզիկական և էմոցիոնալ ծանրաբեռնվածությունից։ Վահանաձև գեղձի վիճակի է վերականգնել ինքը իրեն։ Սադրիչ գործոնների վերացումը կօգնի սկսել վերականգնման գործընթացը։ Եթե մարդը հարց է տալիս, թե արդյոք հնարավոր է բուժել վահանաձև գեղձի պաթոլոգիան, ապա պատասխանը կարելի է ստանալ միայն շեղումների առաջացման պատճառը հաստատելուց հետո։ Տանը մարդը կարող է նվազեցնել պաթոլոգիայի ծանրությունը, կարգավորելով սննդակարգն ու ապրելակերպը, ինչպես նաև ընդունելով բնական միջոցներ։ Դուք պետք է ավելացնեք ծովամթերքի ընդունումը։ Ցանկության դեպքում կարելի է հյութաբուժություն իրականացնել ամենօր օգտագործելով նեխուրի և գազարի հյութ։ Տնային բուժման նպատակն է վերացնել բոլոր գործոնները, որոնք կարող են առաջացնել վահանաձև գեղձի աշխատանքի աննորմալություններ և օրգանիզմին մատակարարել բոլոր անհրաժեշտ հետքի տարերով և վիտամիններով։ Պետք է հրաժարվել ծխախոտից և ալկոհոլային խմիչքներից։ Կանոնավոր քնեք առնվազն 8 ժամ և վերացրեք ծանրությունը, ֆիզիկական ակտիվությունը, մինչև հորմոնները նորմալ վերադարձվեն։ Հարկ է հիշել, որ բուժման արդյունքը կախված է հիվանդության ծանրությունից և դրա առաջացման պատճառներից։ Աուտոիմունային պաթոլոգիաները թերապևտիկ գործողության վատարագույն միջոցներն են։ Հետևաբար պահանջվում է ինտեգրված մոտեցում ամբողջովին փոխելով սովորական կենսակերպը։ Որոշ դեպքերում մարդու մոտ շոշափումից և ուլտրաձայնային հետազոտությունից հետո հայտնաբերվում են վահանաձև գեղձի հանգույցներ։ Հանգույցը վահանաձև գեղձի տեղական մեծացած և փոփոխված մասն է։ Այս պաթոլոգիան կարող է լինել ասիմպտոմատիկ կամ ազդել վահանաձև գեղձի հորմոնների մակարդակի վրա։ Վահանաձև գեղձի հյուսվածքի փոփոխությունները կարող են առաջանալ տարբեր պատճառներով։ Առաջին հերթին հետազոտության ընթացքում անհրաժեշտ է բացառել փոփոխությունների չարորակ բնույթը։ Բժիշկը որոշում է, թե ինչ անել հայտնաբերված հանգույցների հետ։ Եթե դրանք քաղցկեղային չեն, սեղմում են շնչափողը կամ չեն ազդում վահանաձև գեղձի հորմոնների մակարդակի վրա, դրանք պարզապես վերահսկվում են։ Եթե հանգույցները առաջացնում են ծանր, թիրեոտոքսիկոզ կամ խանգարում են շնչառությանը և կուլ տալուն, ապա կատարվում է վիրահատություն և կիրառվում է ռադիոյոդի թերապիա։ Ընկույզի թուրմը կօգնի ցրված խպիպի բուժմանը։ Ցրված խպիպի բուժման համար բուսաբանները խորհուրդ են տալիս ընդունել չհասած ընկույզի թուրմ՝ 100 գրամ երիտասարդ ընկույզին կեղևի հետ միասին տրորված, ավելացնել 300 միլիողի։ Տարան դրվում է մութ տեղում, որտեղ պահվում է 2 ամիս, երբեմն թափահարելով։ Զտված թուրմն ընդունվում է փոքր կումերով յուրաքանչյուր ուտելուց 20 րոպե առաջ։ Այլընտրանքային բաղադրատոմս նույն քանակությամբ մեղրն ու մանր կտրատած չհասած ընկույզը խառնում են մրգահյութի մեջ և թրմում 1 ամիս։ Վերցրեք ճաշի գդալ ուտելուց առաջ։ Կիտրոնո և մեղրով ըմպելիք։ Վերցրեք 1 կիտրոնի կեղևը և 1 ճաշի գդալ կտավատի կեղևը, եռացրեք մի քանի րոպե և սառեցրեք։ Այնուհետև ավելացրեք 1 ճաշի գդալ մեղր և վերցրեք
թեյի փոխարեն։ Բժշկական խոտաբույսերի հավաքածու, որոնցից կարելի է ընտրել Սուրբ Հովանեսի զավակ այկեպան կեչու բողբոջներ, բշտիկներ, չորացրած հապալասներ, վայրի ելակի խոտաբույսեր։ Հավաքածուի երկու ճաշի գդալը եփում են 1 բաժակ գերման ջրով և 10 րոպե պահում ջրային բաղնիքում։ Վերցրեք բաժակի 1/3-ը օրը մի քանի անգամ։ Հիպոթերիոզի դեպքում ընդգծված թերապևտիկ ազդեցություն է տրվում նաև ջրի մուրների սննդակարգ մցնելը։ Ժողովրդական միջոցների օգտագործումը ապահովում է վահանաձև գեղձի ակտիվության, նվազում է նյութափոխանակության, էներգիայի, ջերմության և հորմոնալ հավասարակշռության վերականգնում։ Ալոջենը կօգնի հեռացնել հիպերթիրեոզի համախտանիշը։ Ալոջենու թուրմ արդյունավետ միջոց վահանաձև գեղձի ավելնոտ ակտիվությունը։ 1/2 լիտր օղու համար վերցրեք 1 բաժակ ալոջենու ծաղիկներ և պնդեք առնվազն 1 շաբաթ։ Այն ընդունվում է նոսրացված տեսքով, թուրմի մի մասի համար վերցրեք 5 բաժին ջուր։ Օպտիմալ չափաբաժինը յուրաքանչյուր ուտելուց կես ժամ առաջ 1 կում է։